Շնորհակալություն, պարոն Խնդկարյան, գործընկերոջս հարցինի պատասխան հանրային վստահության եւ դատարանների նկատմամբ ընդհանուր վստահության վերաբերյալ ասացիք, որ առավելապես այդ հարցումները պետք է արվեն շահառուների շրջանում, մինչդեռ այստեղ խոսքը իսկապես ընդհանուր համընդհանուր վստահության մասին է, որը միայն շահառուներից չի կախված, բայց կարծում եմ նաեւ շատ կարեւոր ցուցիչ է միեդում գործերը եւ այստեղ ձեր կողմից, Վճռաբեկ դատարանի կողմից քնված գործերի մասով բավական լուրջ վիճակագրություն ունենք, այսինքն մոտավորապես մի քանի 100 գործեր արդեն իսկ քնվել են եւ այնտեղ մարդու իրավունքների խախտումներ են արձանագրվել։ Այս առումով եւ այնպիսի խախտումներ, հատկապես այնպիսի գործեր սեփականության իրավունքի վերաբերյալ, որոնք մեծ հաշվով ամրապնդել են նախկին կոռուպցիոն համակարգի հիմքերը, կոռուպցիոն համակարգի հենարանն են դարձել, եւ այս առումով ուզում էի հասկանալ, որքանով ձեր նախկին աշխատանքը, նախկին գուցե կապվածությունները չեն կաշկանդելու, եւ որքանով պատրաստ եք վերականգնել եւ լծվել գործի սահմանադրական դատարանի իրավիճակը վերափոխելու սահմանադրականության վերականգնման եւ դատարանների նկատմամբ վստահության վերականգնման աշխատանքին, ելնելով հենց իրավունքի գերակայության սկզբունքից։ Շնորհակալություն Եկին Աբրամյան հարցի համար։ Ուրեմն մենք դատական գործընթացների ժամանակ երբեք չենք կարող բացառել որևէ սխալի առկայությունը, եւ դրա համար էլ հենց օրենսդրական գործիքակազմ ունենք, բողոքարկման ինստիտուտ, որպեսզի մարդը բողոքարկման ինստիտուտով կարողանա հասնել իր իրավունքների իրապես պաշտպանվածությանը։ Նույն մոտեցումով շատ հնարավոր է, որ որոշակի իրավիճակում, այդ թվում նաև օրենքների մեկնաբանության տեսանկյունից, ներպետական դատարանները ունենան իր դիրքորոշում, բայց մարդու իրավունքների եվրոպական դատարանի որոշումը այլ բան արձանագրի եւ ունենա այլ դիրքորոշում, եւ այստեղ է, որ այդ դատական ակտերը նոր հանգամանքի հիմքով նոր հանգամանք են ծառայելու եւ տվյալ գործերի վերաբացման հիմք են հանդիսանալու։ Եթե ձեր հարցը վերաբերում էր նրան, թե արդյոք իմ նախկին գործողությունները կամ իմ աշխատանքը չի խանգարելու ինձ սահմանադրական դատարանի դատավոր աշխատանքի իրականացման տեսանկյունից, իմ կարծիքով ոչ թե չի խանգարելու, այլ ընդհակառակը ավելի օգտակար է լինելու, որտեղ ես ինքս անցել եմ դատական բոլոր ացաններով, քննել եմ տասնյակ հազարավոր գործեր, եւ այն փորձը, որ արկա է կոնկրետ դատավորի մոտ բոլոր ացանների աշխատանքի արդյունքում, իմ կարծիքով շատ եւ շատ արժեքավոր կլինի նաեւ սահմանադրական արդարադատության իրականացման տեսանկյունից։ Արձագանք, ավարտեցի՞ կան խնդիր։ Այո, արձագանք Տիկին Աբրամյան։ Շնորհակալություն, իսկ ձեր մոտեցումը եւ ընդհանրապես վերջին 2 տարիների տարվա ընթացքում սահմանադրական դատարանում տեղի ունեցող գործընթացները հաճախ նաև սահմանադրական դատարանից հնչող քաղաքական հայտարարությունները, ինչպես է սրանց վերաբերում եւ որն է ձեր մոտեցումը եւ որն է լինելու նաև ձեր այդ ուղղությամբ փոփոխության մոտեցումը։ Իմ մոտեցումը լինելու է նախ հիմա կլինի զսպվածություն դրսևորելը եւ որևէ կարծիք չհայտնել սահմանադրական դատարանի դատավորների կողմից դրսևորած վարկագծի վերաբերյալ, եւ ապագայում եւս պետք է այն վարկագիծը լինի քաղաքական զսպվածություն դրսևորելու եւ ընդհանրապես դատական իշխանության վերաբերյալ որևէ կարծիք հայտնելու տեսանկյունից զսպվածություն դրսևորելու մոտեցումը, որը ինձ պարտադրում է դատական օրենսգրքով սահմանված, եւ եթե կլինի նաեւ ընտրություն դրական արդյունքով, սահմանադրական դատարանի մասին օրենքով սահմանված վարկագծի կանոնները։